Այն, որ այսօր Հայաստանում որոշ ապրանքների զգալի գնաճ կա, ըստ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահ Գեղամ Գևորքյանի, պայմանավորված է ամբողջ աշխարհում գների բարձրացման հետ։ Ասում է, հետևողական են և պատասխանատվության են ենթարկում այն տնտեսվարողներին, որոնք շուկայում գերիշխող դիրք ունեն և առանց հիմնավորման գին են բարձրացնում։ Մնացածը շուկայական հարաբերություններով շուկան ինքն է որոշում գինը, ընդ որում պարենի համաշխարհային գները եւս ցանկացել են վերջնական ֆաուն եւս հրապարակես, որ ցանկանում են ամբողջ աշխարհում գները ցանկացել են, ցանկացել են նաեւ բեռնափոխադրումները, ցանկացել է բենզինի եւ նավթամետերքի շուկան եւ դեռևս նվազման միտումներ որոշ ապրանքների առումով կան, բայց մնացածը դեռևս կարող են։ Գևորքյանը նաև շեշտում է, որ իրենք բանջարեղենի գնի շուկայի ուսումնասիրություններով չեն զբաղվում։ Այժմ կառույցը դիտարկումներ է իրականացնում ձեթի ապրանքախմբում։ Ուսումնասիրվում են նաև բենզինի շուկայում արձանագրված ցանկացումների պատճառները։ Ավելի ուշ կհրապարակվեն նաև այստեղ հայտնաբերված խնդիրները։ Ընդհանրապես երևի երկու ամսվա ընթացքում կունենանք նոր հարթակ, որտեղ on-line ռեժիմով դուք կտեսնեք այն շուկաների գների բարձրացումը, որոնք ենթարկվում են մոնիտորինգ մեր կողմից եւ դրա պատճառները։ Ու եթե ինչ-որ մեկի մոտ այդ պատճառների վերաբերյալ տեղ ունենա անհամապատասխանություն, հազարժող կդիմի կանենք, այսինքն այդ թափանցիկությունն են կապով, բայց եթե որ մեզ հարցում են ինչ օրինակ մակարոներն են հանգացելա կամ պամիդորը, մենք էստեղ ուղղակի արդեն էկոնոմիկայի նախարարության ֆունկցիա չպետք է կատարենք, անց սկսենք հասկանալ դրա բոլոր խնդիրները։ Գեղամ Գևորքյանն ընդգծում է, շարունակելու են աշխատել բաց եւ թափանցիկ, չհիմնավորված ցանկացած գնաճ իրենց կողմից ստանալու է համարժեք արձագանք։ Տաթև Կոստանդյան, Գոր Հովանիսյան, Ազատ Լուրեր։